Ողջունում եմ բոլորին, հուսով եմ վերջերին լեզվով բոլորը լսում եք իմ ձայնը։ Այսօր մենք ունենք երկրորդ հանրային քննարկումները Erasmus Plus ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը, որի մասին կխոսենք, իրագործում է Եվրամիության ֆինանսավորման աջակցությամբ և նպատակ ունի փոքրամասնությունների ինտեգրումը և միացումը և ակտիվ մասնակցությունը այն հնարավորություններին, այն հնարավորություններով օգտվելը, որը որ Վրաստանին առաջարկում է Եվրամիությունը։ Այս քննարկումների նպատակն է խոսենք քաղաքացիական ինտեգրման հարցերի վերաբերյալ, որը վերաբերվում է էթնիկ փոքրամասնություններին, ջավախքում հայալեզու և քրեմոքարտլիում ադրբեջանալեզու, համայնքների քաղաքացիական ինտեգրման հարցերի վերաբերյալ կխոսենք և կխոսենք նաև արկա ծրագրերի մասին և հնարավորությունների մասին, որոնք գոյություն են էթնիկ փոքրամասնությունների համար։ Մեր խոսնակները կլինեն համայնքի ներկայացուցիչներ Էլնուր Ալիսոյը, որը քվեմոքարտլի ադրբեջանական էթնիկ փոքրամասնությունը ներկայացնում, և նա իր շրջանի տեսանկյունից կխոսի։ Հաջորդ խոսնակը կլինի Նորիկ Գասպարյանը, որը հանդիսանում է նաև լրագրող և մեր ներկայացուցիչը ջավախքի շրջանում, և նա կխոսի ինչպես ջավախքի հայալեզու թեմի անունից, այնպես նաև քվեմոքարտլի հայալեզու թեմի անունից։ Հաջորդ խոսնակը կլինի Վիգին Թինաթին Ղողելյանին, հաշտեսման և քաղաքացիական հարցերի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից, որը կխոսի պետական ծրագրերի մասին և այն ծրագրերի մասին, ինչին իրենք հասել են այս ծրագրերի շրջանակում։ Եվ վերջին խոսնակը կլինի Կովաչոպլյանի, մարդու իրավունքների պաշտպանի, ազգային փոքրամասնությունների հարցերով կոորդինատոր, ով կխոսի իրավունքների տեսանկյունից։ Խոսնակները կունենան 10-10 րոպե և խոսնակների խոսքի վերջում կունենաք հնարավորություն ձեր ցանկացած լեզվով հարց տալ, թե կլինի հայերեն, վրացերեն, թե ադրբեջաներեն։ Կխնդրեմ նաև, որ չատի ֆունկցիան օգտագործել, աջանկյունում կարող եք տեսնել, քանի որ եթե որևէ հարց ունենաք, կարող եք նույնիսկ չատում գրել և դիմել կոնկրետ խոսնակին, կոնկրետ թեմայի վերաբերյալ։ Հարցերը կկարդամ ես, Էլնորը և Նորիկը, ես կկարդամ վրացերեն լեզվով գրված հարցերը, Նորիկը կկարդա հայալեզու հարցերը և Էլնորը կկարդա ադրբեջաներեն լեզվով ներս եկած հարցերը։ Խնդրում եմ, որ խոսնակների խոսքի ընթացքում գրեք ձեր հարցերը, այլ ոչ թե վերջում, որ կարողանանք հարցերը գումարել և վերջում կարդալ խոսնակների համար, որպեսզի ավելի հարմարավետ լինի մեր խոսնակների համար և ընթացքի համար։ Ուզում եմ խոսքը փոխանցել, իմ խոսքս ավարտել և խոսքը փոխանցել Էլնուր Ալիսոյին։ Էլնուր, 10 րոպե ունես, հուսով եմ բոլորդ լավ եք լսում իմ ձայնը։ Խնդրում եմ, ովքեր որ ցանկանում եք լսել վրացերեն խոսքը, մնաք գերմաներեն լեզվի վրա, ով ցանկանում է ադրբեջաներեն լեզվով լսել, ընտրեք իսպաներեն լեզուն, և ով որ ցանկանում է լսել հայերեն լեզվով իր խոսքը, ընտրեք պորտուգալերեն լեզուն։ Շնորհակալություն, Էլնուր, լսվում է իմ ձայնը։ Ողջունում եմ բոլորիդ, ողջունում եմ կազմակերպիչներին և ներկաներին, շատ հետաքրքիր քննարկման առարկա ունենք և շատ կարևոր,
Ես ուզում եմ սկսել նրանով, որ չնայած նրան, որ կա բավականին մեծ խնդիրներ, ամեն տարի մենք ունենք ավելի եւ ավելի մեծ առաջադիմություն, ավելանում է մարդկանց քանակը, ովքեր միացած են քաղաքացիական գործընթացներին եւ մասնակցում են երկրի քաղաքացիական ընթացքներում։ Այստեղ հատկապես ուզում եմ ողջունել 1+4 ծրագիրը, որը հնարավորություն է տալիս աբիտուրիենտներին, դիմորդներին, որպեսզի դառնան ուսանողներ, սովորեն վրաց լեզու։ Մեծ մասամբ նրանք ապրում են Թբիլիսիում եւ ունեն հնարավորություն այստեղ մասնակցեն տարբեր տեսակի սեմինարների, տրեյնինգների եւ կուրսերի եւ ձևակերպվեն որպես քաղաքացիներ, իմանան իրենց իրավունքները։ Հիմա ուզում եմ խոսել խնդիրների մասին։ Ուզում եմ ներկայացնել 10 րոպեվա ընթացքում շատ կարճ 4 խնդիրների մասին։ Առաջի հերթին այն օբրի լեզվային խնդիրները, եւ վերջում իդեոլոգիան, որը գոյություն ունի մեր երկրում։ Առաջի հերթին շատ կարեւոր է, թե պատիվ ունեմ խոսեմ քվեմոքարտլի շրջանի անունից, որպես էթնիկ փոքրամասնություն, առաջի հերթին իմ կարծիքով կարևոր խնդիր է կրթական ծրագիրը։ Առաջի հերթին ուզում եմ խոսել ընդհանուր կրթական ծրագրի քաղաքականության մասին, որը մշակված է Վրաստանի կառավարության իշխանության կողմից եւ նկարագրում է այն, թե ինչպես է Վրաստանի կառավարությունը ուզում կազմավորել իր քաղաքացուն, ինչպեսի քաղաքացի ուզում կազմավորել այն։ Միշտ հումոր եմ անում, որ երբ կարդում եմ այդ ծրագիրը, միշտ աչքերս արցունք է գալիս, քանի որ չի քննարկում ընդհանուր առմամբ, թե այն ինչպես է կիրառվում իրականում։ Բավականին դժվար իրավիճակ է ոչ վրացալեզու դպրոցներում, թե ինչպես պետք է կազմավորվի քաղաքացին այդ ծրագրի միջոցով։ Եթե գնանք ոչ վրացալեզու դպրոցներում, ես վստահ եմ, որ հայալեզու դպրոցներում նույն է իրավիճակը, եթե հարցնեմ ինչ է նշանակում քեմի, նաև ոչ մեկ չի հասկանա։ Երբ ծրագրերը չեն իրականացվում, հետո այնուհետև կենտրոնական իշխանությունը ստիպված է լինում կենտրոնալ եւ աշխատել այն, ինչ դպրոցը 12 տարվա ընթացքում պետք է աներ։ Սա առաջին մարտահրավերն է։ Եթե սա իրականացվեր եւ իհարկե սրան հարկավոր է շատ մասնագիտական մոտեցում, եթե այս ամենին ուշադրություն դարձվի առաջի 12 տարվա ընթացքում, ապա կառավարությունը շատ ավելի հեշտ կլինի աշխատել։ Եվ երկրորդ մարտահրավերը դա լեզվի քաղաքականությունն է։ Այսինքն 1+4 ծրագիրը ունի շատ լավ հետևանքներ, հնարավորություն տրվեց, որ ուսանողները սովորեին վրացերեն եւ վրաց լեզվի սովորելու հետ միասին ավելացել է այս քաղաքացիների ընդգրկվածությունը քաղաքացիական հասարակությանը, բարձրանում է վրաց լեզվի իմաստությունը, այնպես նաև բարձրանում է քաղաքացիական գործընթացներում նրանց մասնակցությունը։ Այս պատճառով շատ կարևոր է այս փաստը, բայց այստեղ հատկանշական է այն, որ այս հնարավորությունը ունեն երիտասարդները եւ դպրոցականները, բայց միջին տարիքի քաղաքացիները, ովքեր մեծամասնություն են մեր հասարակության, օրինակ ծնողների տարիքը, տատիկ-պապիկները, նրանք չգիտեն վրաց լեզու, եւ սա եթե կառուցվածքային խնդիրներին վերանայեմ, ապա սա նրանց մեղքը չէ, թե ինչու չգիտեն, եւ ռուսերեն լեզուն ընդունված էր որպես ընդհանուր lingua franca, ընդունված լեզու, պետական անկախությունից վերականգնումից հետո վրաց լեզուն այնպես չի ուսուցանվել, իսկ տատիկ-պապիկների
tatic papic ne recentira pe dumneavoastră patascana barverați lesbin. Marneul i-a umbenat vorneri, i-a tana sunt tocos, am borș chianchi în tatscum, iar pe centimel, terii în care avem mai mari mineri, i-a tana borș chianchi în tatscum. Asta e un moment hosel care va ruțean anușa druțean matnova druțean linele, e spasumen vor, hima spasumen vor, ais ieritasard tarechi usanov nerov, chiar hima usanoven, că mezanan e spaseluen irens ժամանակին, ապա ինչ պետք է հիմա անեն, այն մեծ տարիքի մարդիկ, ովքեր չեն տիրապետում պետական լեզուն։ Այն ինչ պետք է անեն այն մեծ տարիքի մարդիկ։ Առաջարկում եմ, որ լինի երկլեզու ծառայություն, որպեսզի կարողանան իրենց հայտարարությունները և դիմումները ներկայացնել երկլեզու հնարավորություն, պետք է մշակվի այս լեզվի քաղաքականությունը հենց COVID-ի տարածումից հետո, հասկացանք, որ պետությունը իրավիճակի չէ հասցնել տեղեկատվությունը այն քաղաքացիներին, ում հարկավոր է։ Հիմա, եթե պետություն չի կարողանում անել, այսինքն նշանակում է, մինչ այս էլ հնարավորություն չի ունեցել հասցնել տեղեկատվությունը և առաջարկները քաղաքացիներին, այն առաջարկները, որոնք պետությունը առաջարկում էր իր վրացալեզու քաղաքացիներին, այսինքն մշակելու են լեզվի քաղաքականությունը, որպեսզի բարելավվի և աջակցություն ցուցաբերեն փոքրամասնություններին։ Երրորդ հարցը երիտասարդներին է վերաբերվում, ովքեր արդեն տիրապետում են վրաց լեզվին։ Այստեղ այն խնդիրն է, որ երրորդ հարցը դա հարցերի շրջանային, այն հարցերը, որոնք վերաբերում են փոքրամասնություններին, այդ հարցերի քննարկումներին երիտասարդները չեն մասնակցում։ Չկա այնպիսի մեխանիզմ ստեղծված, որտեղ որ երիտասարդների համար հասանելի կլինի և հարմարավետ կլինի այդ երիտասարդների մասնակցությունը քննարկումներին և որոշումներ կայացնելու գործընթացներին։ Բազմաթիվ հարցերում որոշումները ընդունվում են այդ երիտասարդների, այդ մարդկանց համար, բայց առանց իրենց մասնակցության։ Եվ հետո իհարկե առաջանում է այն, որ երիտասարդները և հենց այդ մարդիկ թիրախային խումբը չի հասկանում, և կայացում են այդպիսի որոշումներ, որոնք հարկավոր չեն այդ փոքրամասնության խմբին։ Հարկավոր է ստեղծել այնպիսի մեխանիզմ և այնպիսի միջավայր, որը որ կապահովի փոքրամասնությունների միացվածությունը, մասնակցությունը որոշումներ կայացնելու գործընթացին։ Այստեղ կա նաև մեկ ցավալի փաստ, որ շրջաններում տեղի ինքնակառավարման մարմինները շատ հաճախ խնդիրներ են ունենում այն ակտիվիստների հետ, ովքեր ուզում են միացված լինել այս գործընթացներին։ Դա նշանակում է, եթե դու ակտիվ ես, ապա ունես որևէ քաղաքացիական կրթության հասկացություն։ Կարող է լինել քաղաքական խումբ, իշխող քաղաքական խումբ, որը հնարավոր է խնդիրներ ունենա ակտիվիստների հետ, ովքեր փորձում են իրենց ակտիվությունը ցուցաբերել, և վերջին հարցը, որը որ մեկ րոպեի ընթացքում կավարտեմ, վերջին ամենակարևոր հարցը դա իրավիճակն է իդեոլոգիային մտածելակերպին վերաբերվող հարցը, Վրաստանի իրական կյանքում մենք տեսնում ենք, որ Վրաստանում այսօր տիրում է կրոնա ազգայնական
կան քսենոֆոբիական քսենոֆոբ հայտարարություններ էթնիկ փոքրամասնությունների, հայերի կամ ադրբեջանցիների ուղղությամբ, եւ ասում են, եթե քեզ դուրս չի գալիս Վրաստանում տիրող իրավիճակը, գնա քո երկիր Ադրբեջան կամ Հայաստան, կամ կրոնական հիմքերի վրա հայտարարություններ են կատարվում։ Այս ամենի հիմքը այն է, որ Վրաստանում այս պահին տեղի ունենում էթնո-կրոնական պրոցեսներ։ Իմ կարծիքով սա ամենակարևոր մարտահրավերն են, որի վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք եւ քայլեր ձեռնարկենք, քայլ առ քայլ գործողություններ ձեռնարկենք, եւ սա կլինի սրա շնորհիվ կկարողանանք ունենալ առաջընթաց, եթե այս հարցերը լուծվեն։ Կուննենք բավականին մեծ հաջողություն այս հարցերի լուծումից հետո։ Մի քիչ արագ եմ խոսում, որպեսզի կարողանա ժամանակի մեջ տեղավորվել։ Հույս ունեմ, որ հարց պատասխանի ժամանակ կստանեմ բավականին հարց։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն Էլնուր հետաքրքիր խոսքի համար։ Կհիշեցնեմ մասնակիցներին, որ Q&A պատուհանում կարող եք հարցերը դիմել, որը կկարդանք հայերեն, ադրբեջաներեն եւ վրացերեն լեզուներով։ Մեր հաջորդ խոսնակը կլինի Նորին Գասպարյանը, եւ նա կխոսի հայալեզու փոքրամասնության անունից։ Ողջունում եմ բոլորին։ Առաջին հերթին շնորհակալություն Էլնուրին, որպեսզի, քանի որ նա հիմնականում նշեց այն ամենի, ինչի մասին ես ուզում էի խոսել։ Ես նմանապես ունեի 4 կետ, որը հիմնականում, քանի որ խնդիրները հիմնականում ադրբեջանալեզու բնակչության եւ հայալեզու բնակչության խնդիրները հիմնականում նույնն են։ Շատ փոքր եւ քչականակ խնդիրներ են, որոնք տարբերվում են թեմերի համար, եւ ես ուզում եի խոսել լեզվի խնդրի մասին եւ այլն։ Համաձայն եմ Էլնուրի հետ, որ այսքան տարիների ընթացքում առաջընթաց ունենք, բայց միևնույն ժամանակ ունենք շատ խնդիրներ, կխոսեմ 4+1 ծրագրի վերաբերած որը շատ կարևոր է, նաև ծրագիրը սովորիր Վրաստանի հետ ծրագրի մասին կխոսեմ։ Նաև մագիստրատուրայի ուսանողներին, որոնց ուղարկում են շրջաններ, որտեղ իրենք սովորեցնում են վրաց լեզու, այս երեխաներին շատ են օգնում, այս ծրագիրը շատ է օգնում, որպեսզի նրանք կարողանան այնուհետև դառնալ ուսանողներ 4+1 ծրագրի շրջանակներում եւ սովորեն կրթություն ստանան վրացական համալսարաններում։ Սա ուղիղ համեմատական է նրան, թե ինչքանով նրանք կլինեն միացած քաղաքացիական ակտիվություններով։ Սա իրականում, եթե ոչ ամենակարևոր, այլ ամենակարևոր ծրագրերից մեկն է։ Ելնորին չեմ համաձայն մեկ բանի վերաբերյալ, ինչ նշանակում է հետապնդմանը քաղաքացիական ակտիվիստների նկատմամբ էթնիկ փոքրամասնությունների շրջաններում, եւ դա պայմանավորված չէ նրանով, որ նրանք էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչ են, դա տեղի ունենում Վրաստանի յուրաքանչյուր անկյունում, եւ սրա մասին մի փոքր չեմ համաձայն Ելնորի հետ։ Լեզվային խնդիրներ, ինչ նկատեց Էլնուրը, ինչպես կա Սամտխի Ջավախեթիում, այնպես նաև կա Քվեմո Քարթլիում, նույնը արդարադատության տանը երկլեզու հայտարարություններ դիմելու հնարավորություն չկա, նաև մարդով չգիտի պետական լեզուն պետք է իր ծառայությունը ստանում է վրաց լեզվով։ Սա ևս մեկ անգամ հետ է տալիս այն, որ խնդիրը տեսնում են իրեն։
Այսինքն նման ծառայ նման կարույցներում ծառայությունը պետք է լինի երկլեզուն, նաև ադրբեջաներեն եւ ադրբեջանալեզու եւ հայալեզու, պետք է կառավարվի, թե այն ինչպես պետք է տեղի ունենա։ Երկրորդ կարևոր հարցը, ինչը շատ կարևոր է, երբ խոսում ենք ինտեգրման մասին, մենք պետք է հասկանանք, որ ինտեգրացիան ինքը երկկողմանի գործընթաց է։ Մենք հիմնականում ուշադրություն սևեռում ենք նրան, որ էթնիկ փոքրամասնությունները պետք է սովորեն լեզուն և մշակույթը, բայց չենք խոսում երբեք մյուս կողմից, թե ինչպես պետք է ծանոթանեն երկու կողմերը միմյանց հետ։ Այս կողմից ուշադրություն սևեռել է, որ այս գործընթացը պետք է լինի երկկողմանի, կլիներ ավելի լավ։ Ինչ վերաբերում է պանդեմիայի ժամանակ, ինչպես այլ նորը նշեց, շատ ակնհայտ էր ամեն ինչը տեղեկատվության տեսանկյունից, ակնհայտ էր այն, որ փոքրամասնությունների նկատմամբ կան այլ մոտեցումներ, քան մեծամասնության ուղղությամբ կան մեծամասնության ուղղությամբ։ Քվեմաքարտլիում բնակվող հայերը այս դեպքում փոքրամասնություն են փոքրամասնության մեջ։ Նրանց նկատմամբ պետության կողմի քաղաքականությունը և տեղի ինքնակառավարման քաղաքականությունը բավականին տարբերվում էր, քանի որ ադրբեջանցիները մեծամասնություն էին կազմում և հայերը ադրբեջանցիների մեջ կազմում էին փոքրամասնությունը, երկակի փոքրամասնություն է, բայց այս գործընթացում ակնհայտ էր, թե ինչպիսի վերաբերմունք ունենք փոքրամասնությունների խմբերի նկատմամբ, դա կլինի քիստ, մահմեդական, հայ կամ այլն։ Ավել չեմ շարունակի այս մասին, որովհետև Էլնուրը խոսել է արդեն, և ուզում եմ շնորհակալություն հայտնել նման միջոցառում կազմակերպելու համար, և նման միջոցառումները ուզում եմ ասել, որ շատ կարևոր են։ Ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ եթե չեք կարողանում հարց տալ, ձեր կբարձրացնել Q&A-ի տարբերակում։ Ուզում եմ ևս մեկ անգամ շնորհակալություն հայտնել և խոսքը փոխանցեմ Թինեթին Ղողելյանին։ 10 րոպե ունեք Թինեթին որպես պետության և կառավարության ներկայացուցիչ։ Ողջունում եմ բոլորին։
Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ բոլոր խոսնակներին եւ մասնակիցներին, հանդիպման կազմակերպիչներին, շնորհակալ եմ հրավերի համար եւ ուրախ եմ նման հնարավորություն ինձ ընդառելու համար։ Այսօր իմ խոսքում ուզում եմ խոսել այն քայլերի մասին, որը վերջին տարիների ընթացքում կատարվել է էթնիկ փոքրամասնությունների աջակցության եւ քաղաքացիական ինտեգրման ուղղությամբ, եւ կխոսեմ, թե ինչ դրական տենդենս կա եւ դրական շարժ կա այս ծրագրերի հետևանքով։ Մինչև սկսել է կոնկրետ հարցերի եւ թեմաների մասին խոսել, ուզում եմ նշել եւ ընդգծել, որ կարծում եմ, որ շատ կարեւոր է նման քննարկումների ընթացքում կարեւոր է ընդգծել, որ մեր երկիրը բազմազգ է ամբողջ պատմության, իր ամբողջ պատմության ընթացքում եւ դարերի ընթացքում տարբեր ազգերի կրոնի ներկայացուցիչներ կողք կողքի ընկերաբար ապրել են այս երկրում եւ իրեն շատ կարեւոր ներդրումներ ունեցել մեր երկրի զարգացման գործընթացում։ Եվ դարերի ընթացքում սա համարվել է մեր մշակութային բազմազանություն, ինչը մեր մեծ ձեռքբերումն է, եւ մենք պետք է շատ զգուշ լինենք, հոգտանենք սրա մասին, սա մեր շատ կարեւոր հարստություն է համարվում։ Այս մշակույթը շարունակվում է նաեւ այսօր եւ շարունակվում է նաեւ պետական քաղաքականության շրջանակներում։ Ուզում եմ նշել, որ հատկապես վերջի 10 տարվա ընթացքում կարիքների համաձայն քաղաքականության իրականացումը մեզ բերել է եւ հասցրել է բավականին ձեռնմխելի հետևանքների։ Այսօր օրինակ մենք ունենք էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչ երիտասարդներ, ովքեր ունեն բավականին լավ կրթություն, դիրապետում են պետական լեզվին, ունեն պատրաստակամություն, որպեսզի աշխատեն տարբեր ոլորտներում եւ իրենց ներդրումը ունենան տարբեր ոլորտներում։ Բավականին հաջողությամբ իրականացվում է կրթական ծրագրերը, որոնք ստեղծվել է եւ ներդրվել է հատուկ էթնիկ փոքրամասնությունների համար։ Նաեւ վերջին տարիների ընթացքում ուզում եմ ընդգծեմ այն փաստին, որ ոչ բազմաթիվ բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, որպեսզի էթնիկ փոքրամասնությունները եւ երիտասարդները ունենան ավելի մեծ ներգրավվածություն քաղաքական եւ քաղաքացիական գործընթացներում։ Ուզում եմ նաեւ նշել այստեղ խոսքեր տեղեկատվածության մասին, ուզում եմ նշել, որ մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում էթնիկ փոքրամասնությունների տեղեկատվածության եւ գիտակցության բարձրացմանը տարբեր հարցերի վերաբերյալ։ Այս կամպանիաները շատ ակտիվ են ընթանում, մենք փաստացի ունենք բավականին մեծ քաղաքացիական ինտեգրման կարևոր ինստրումենտ, որը շատ հաճախ նաև ունիկալ է համարվում, նրանցից բազմաթիվը հենց վերջի շրջանակներում են ներդրվել եւ իրականացվել։ Այստեղ ուզում եմ ունեմ հնարավորություն, այս հնարավորությունից օգտվել եւ նրանցից մի քանի ասի մասին խոսել եւ տեղեկացնել, թե ինչ կոնկրետ արդյունքներ են ստացել այդ մեխանիզմների իրականացման հետևանքով, արդյունքում։ Այստեղ խոսվել է էթնիկ փոքրամասնությունների քաղաքական եւ քաղաքացիական ներգրավվածության մասին։ Սա բավականին դժվար եւ երկարատև գործընթաց է, բայց կոնկրետ ակտիվությունները իրականացնելու եւ ինստրումենտներ կիրառելու ավելացման ծրագիրը իրականացվում է դեռ, եւ ուզում եմ նշել, որ շրջանային մակարդակով քվեմոքարտլի շրջանում 2019 թվականից ներդրվել է ծրագիր, խորհուրդների ծրագիր, սա
կապի խորհուրդներին, որը հնարավորություն է տալիս տեղի ոչ կառավարական կազմակերպություններին, թեմի ներկայացուցիչներին ակտիվ միանան տարբեր հարցերի քննարկմանը եւ որոշում կայացման գործընթացներին տեղի մակարդակով։ Բավականին ակտիվ է գործունեությունը ընթանում այս ծրագրի շրջանակներում եւ մենք պլանավորում ենք, որ այս խորհուրդները նաեւ ներդրվեն շրջանային մունիցիպալիտետի մակարդակով։ Ուզում եմ նշել նաեւ ծրագիրը ստաժորություն անցնելու ծրագիրը պետական մարմիններում, սահատուկ ծրագիր է էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչների համար, 1+4 ծրագրից օգտվողների համար, սա պետական ծառայություններում սկզբնական շրջանում աշխատանք անցնելու ծրագիրն է։ Մոտ այս պահի դրությամբ մոտավորապես 300 երիտասարդ է միացել այս ծրագրին, եւ այս ծրագիրը նրանց հնարավորություն է տալիս ընդլայնել իրենց գիտելիք ները, նոր ունակություններ ձեռք բերել եւ պոտենցիալ աշխատատեղ գտնելու հարցում է սա նաեւ օգնում։ Ունենք նաեւ որոշ տեղեկատվություն, որ այս ծրագրից հետո նրանցից ոմանք աշխատանք են կարողացել ձեռք բերել եւ այս ծրագիրը իրենց աջակցել է։ Մեծ մասամբ նրանք աշխատանք են ձեռք բերել որպես օգնական ուսուցիչ ոչ վրացանեզու դպրոցներում։ Եվ այսպես նրանք սկսել են իրենց մասնագիտական կարիերան։ Չեմ կարող չնշել 1+4 ծրագիրը, որ այս ծրագիրը բավականին հաջողված է եւ ճանաչված է էթնիկ փոքրամասնությունների երիտասարդների շրջանակներում։ Գիտեք, որ 2010 թվականից է ընթանում այս ծրագիրը եւ մենք ունենք բավականին կարեւոր աճ էթնիկ փոքրամասնությունների, էթնիկ փոքրամասնություն ներկայացնող ուսանողների թվում։ 2010 թվականից նրանց թիվը 6 անգամ ավելացել է, ինչը շատ կարևոր է, սա առանձին հարց է այն, որպեսզի նրանք կարողանան այս գիտելիքը օգտագործել այնուհետև, բայց սա կախված չէ միայն մեկ փաստից, երիտասարդների աշխատանք գտնելը բարձրագույն ուսումնական կրթություն ստանալուց հետո ոչ միայն էթնիկ փոքրամասնությունների համար է խնդիր, այլ նաև ամբողջ Վրաստանում բնակվող յուրաքանչյուր երիտասարդի համար եւ նաեւ էթնիկ մեծամասնության ներկայացուցիչների համար է մարտահրավեր։ Նաեւ ասում եմ, նշել 2016 թվականի էթնիկ փոքրամասնությունների համար հասանելի է մասնագիտական կրթությունը, նրանք ունեն նաեւ հնարավորություն հայերեն, վրացերեն, հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով անցնել տեստավորում, եւ մասնագիտական ուսումնական հաստատություններում նրանք կարող են սկսել կրթություն, եւ վերջի 3 տարիների ընթացքում 160 ուսանող է գրանցվել եւ ուսում ստացել նման հաստատություններով։ Ուզում եմ հատկապես ուշադրություն սևեռել պետական լեզվի իմացության հարցին։ Դուք գիտեք, որ պետական լեզվի իմացությունը, այս դեպքում վրացերեն լեզվի իմացությունը շատ կարևոր է պետության համար, նաև պետական ինտեգրման համար, եւ վերջին տարիների ընթացքում մենք ունենք դրական քայլեր կատարած, կոնկրետ այս վրաց լեզվի ուսուցման ծրագրերի շրջանակները լայնացել է, ինչպես նաև աշխարհագրորեն, այնպես նաև նպատակային խմբի քանակի առումով, եթե տարիներ առաջ վրաց լեզվի կուրսերը ծրագրերը, որոնք պետությունը առաջարկում է քաղաքացիներին, սահմանափակում է կոնկրետ նպատակային խմբերով, եւ այս խմբերն էին ուսանողները,
abiturientները այսօր յուրաքանչյուր ցանկացող ունի հնարավորություն միանա այս ծրագրերին վրաց լեզվի ուսումը հասանելի է վրաց լեզվի սովորելը հասանելի է կրոնական անձերի համարախան քաղաքում եւ նինոց մինդայում տեղի է ունենում այս կուրսերը 2019 թվականից ներդրվել է կրոնական անձանց համար Թմանիսի եւ Բոլնիսի շրջաններում նաեւ ռազմական բազաներում եւ իհարկե սա ողջունելի է սակայն պետական լեզվի իմացության հարցը ակտուալ է մնում եւ մնում է մարտահրավեր հատկապես միջին տարիքի բնակչության համար երկու խոսք ուզում եմ նաեւ ասել կրթության վերաբերյալ այստեղ նշված էր որ մենք բոլորը շատ լավ գիտենք որ կան խնդիրային հարցեր կրթության ոլորտում եւ դա վերաբերվում է ինչպես որակային որակ ունեցող ծրագրերին ոչ վրացալեզու դպրոցների ուսուցիչների կվալիֆիկացիային է վերաբերվում եւ այս ուղղությամբ նմանապես ակտիվոր են գործունեություն է ծավալվում եւ կշարունակվի ապագայում նաեւ ուզում եմ նշել այն որ ընթացի քաղաքացիական ինտեգրման եւ հավասարության ինտեգրման պետական ռազմավարության ծրագրերի ծրագրում ներկայացված են փոքրաթիվ փոքրամասնությունների վերաբերյալ ծրագրեր։ Մի քանի տարի է արդեն ծրագրեր կան փոքրաթիվ փոքրամասնությունների լեզվի ուսուցման ծրագրեր։ Այս ընթացիկ ռազմավարության շրջանակներում ընդգծվում է գենդերային գենդերային հարցերի շուրջ առաջի անգամ է նշվել այս նոր ռազմավարության մեջ եւ այս ուղությամբ ակտիվորեն ընդանում է գործունեություն կոնկրետ ուզում եմ նշել տեղեկատվական եւ գիտակցության բարձրացման կամպանիաները որոնց շրջանակներում էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչները որոնք կոմպակտ բնակվում են նույն տարածքում հասնում է տեղեկատվություն գենդերային հարցերի վերաբերյալ ընտանիքում բռնության հարցերի վերաբերյալ ժամամուսնությունների վերաբերյալ եւ այս ծրագրերը կշարունակվեն գործունեությունը այս ծրագրերի շուրջ կշարունակվի նաեւ ուզում եմ նշել գիտակցությունը բարձրացնելու եւ տեղեկատվության բարձրացնելու տարբեր հարցերի վերաբերյալ տեղեկատվության մատուցման հարցին եւ նաեւ այնպիսի կարեւոր հարցի վերաբերյալ Վրաստանի եվրոպական եւ եվրոատլանտյան կազմակերպությունների անդամակցության գործընթացների վերաբերյալ վերջին տարիների ընթացքում բազմաթիվ կարեւոր հանդիպումներ են ունեցել էթնիկ փոքրամասնությունների շրջանում եւ նրանց դրվել է օբյեկտիվ կորեկտ ամբողջական տեղեկատվություն եւ դրվել է տեղեկատվություն թե ինչ է ներկայացնում այս ծրագրերը իրենցից ուզում եմ շատ կարճ նաեւ խոսել այնպիսի հարցի վերաբերյալ ինչպիսին է հասանելիություն մամուլին այս ուզում եմ նշել վերջի տարիների ընթացքում որոշ դրական քայլեր է դրվել եւ այսօր ավելի շատ հնարավորություն ունեն փոքրամասնությունները որպեսզի ստանան ավելի առավել շատ տեղեկատվություն ծրագիրը գործում 7 տարբեր լեզուներով տեղեկատվությունը տրամադրվում 7 լեզուների վերաբերյալ 7 լեզուներով այստեղ նաեւ ուզում եմ նշել որ մեծամասամբ կոմպակտ բնակչությունը
տեղեկատվություն ստանում է այլ լեզուների տեղեկատվական ալիքներով, եւ մենք այս ուղղությամբ մենք պետք է ավելի ամրապնդենք մեր աշխատանքները։ Քանի որ մենք դեռ կրկին գտնվում ենք COVID-19 պանդեմիայի պայմաններում, այս անկյունից ուզում եմ նշել, որ բավականին մեծ աշխատանք է տարվել էթնիկ փոքրամասնությունների տեղեկատվության բարձրացման ուղղությամբ այս հարցերի վերաբերյալ, COVID-19-ի վերաբերյալ։ Ռեկոմենդացիաների վերաբերյալ եւ այլ ծրագրերի վերաբերյալ մոտավորապես 1.5 միլիոն լարի տեղեկատվական փաթեթներ են պատրաստվել հայերեն եւ ադրբեջաներեն լեզուներով եւ տարածվել էթնիկ փոքրամասնությունների շրջաններում։ Նաեւ էլեկտրոնային մամուլի միջոցով է տարածվել տեղեկատվություն հեռուստատեսությամբ եւ կարծում եմ, որ ամբողջական էթնիկ փոքրամասնությունների ներկայացիչները ամբողջականորեն ներգրավված էին եւ տեղեկատվություն ունեին այս հարցերի վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, ուզում եմ խոսքիս վերջում նշել, որ շատ բավականին շատ դրական քայլեր է դրվել, որոնց հետևանքով ունենք, որոնք արդյունքում ունենք բավականին մեծ արդյունքներ, բայց ուզում եմ նաև նշել, որ մարտահրավերներ մենք դեռ ունենք, այս մարտահրավերները որոշելու համար մենք շարունակելու ենք մեր գործունեությունը եւ ընթացիկ քաղաքացիական գործընթացի ռազմավարության ընթացքում մենք աշխատում ենք նոր ռազմավարական փաթեթի վրա եւ այն բոլոր տենդենցիաները, որոնք որ նկատվել են, այն նկատի կլինի արված այս նոր ռազմավարության փաստաթղթում եւ այս փաստաթղթի մշակման գործընթացը ներառական է եւ մենք մեծ հույս ունենք, որպեսզի որ բոլոր հետաքրքրված կազմակերպությունները, ովքեր դեռ միացված չեն այս գործընթացին, միանան եւ ակտիվ գործունեություն կունենան եւ արդյունքում կունենանք կոնսենսուսի արդյունքում մշակված փաթեթ, որի իրականացումը ապագայում կլինի ապահովված։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ուշադրության համար, սա կարճ այներ ինչի մասին ուզում էի խոսել։ Պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին, նաև շատ հետաքրքիր կլինի ձեր կարծիքը լսել այս հարցերի վերաբերյալ, ինչի մասին որ ես խոսեցի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թինա հետաքրքիր ելույթի համար, իմ կարծիքով շատ հարկավոր խոսքեր։ Հաջորդ խոսքը կփոխանցեմ Կոբա Չոպրյանին։ Դուք նմանապես ունեք 10 րոպե։ Մասնակիցներին նաև հորդորում եմ հարցերի պարագայում դիմել։ Ողջունում եմ ընկեր, ողջունում եմ բոլորին։ Հարցը իսկապես շատ կարևոր է, ինչի մասին որ մենք խոսում ենք, այս հարցը մեր երկրի համար կարևոր է վերջին տասնամյակների ընթացքում, հատկապես կարևոր է Վրաստանի անկախությունը ձեռքբերման ընթացքում եւ դրանից հետո Վրաստանը ուներ շատ փոքր փորձ այն հարցերի վերաբերյալ, թե ինչպես աշխատել ինտեգրման գործընթացների հետ, ինչպես աշխատել այդ ուղղությամբ։ Պաստորեն ռուսական եւ խորհրդային ժամանակահատվածից հետո եւ արդեն անկախության ժամանակահատվածում ինտեգրման
Վրաստանը ուներ բավականին բացասական փորձ այս տարիներից հետո, սակայն այս հարցը այն հարցերի շրջանակներից չէ, որը կարող է լինել որոշ ժամանակով հետաձգված կամ այն կողմ դրված, և իհարկե մշակվեցին տարբեր միջոցառումներ և ակտիվություններ, որոնք իրականացվում են այս դոր, ինչպես դիկին Թինան նշեց, և վստահ եմ, մենք կարող ենք խոսել այն մասին, թե ինչ ծրագրեր է իրականացվում։ Ծրագրերը տարբեր ոլորտներում են, և մեր ծրագրերով հնարավոր է մենք բավականին շատ երկրների հետ կարողանանք մրցել մեր իրականացված ծրագրերով, սակայն կան մի շարք խնդիրներ, օրինակ հարց թե արդյոք այս քայլերը բավական են էթնիկ փոքրամասնությունների ուղղությամբ իրականացված, և ցավոք սրտի փաստ է, որ այս ակտիվությունները և իրենց որակը, խորությունը և մոտեցումը ժամանակի տեսանկյունից էֆեկտիվ չէ։ Մոտավորապես մենք կարող ենք համեմատել, օրինակ, այն բանին, եթե օրինակ բերենք, ինչքան ժամանակում է հնարավոր հասնել Թբիլիսիից Ռուստավի, և հնարավոր է կարճ ժամանակում և հարմարավետ պայմաններում, կարճ ժամանակահատվածում և ոչ հարմար պայմաններում, այս պարագայում մենք շատ ժամանակ ենք կորցրել ոչ սխալ ճանապարհներ ընտրելով, կանգնելով, և սա բավականին կարևոր խնդիր է, այսինքն ժամանակի տեսանկյունից, թե շատ հարցերի էֆեկտիվություն ուշանում է, և այլն, այն հարցերը, որոնք և խնդիրները, որոնց մասին խոսակցությունը արդեն կար, արդեն նշվել է մեր երկրում, հատկապես մեծ քաղաքները, որտեղ տարբեր էթնիկ փոքրամասնություններ են ապրում, առանց որևէ պետական ծրագրերի կազմավորվել էթնիկ փոքրամասնությունների խմբեր, ովքեր և այս ազգերը միմյանցել բնակվելով հաշտության և համերաշխության մտնոլորդ են ձեռք բերել, որը ոչ թե որևէ ծրագրի հետ արդյունք է, այլ բնական կարգ։ Այստեղից հնարավոր է նաև օրինակ վերցնել բավականին շատ դրական փորձ։ Նաև շատ կարևոր թեմա է այն, որ այստեղ խոսքը նացիոնալիստ մոտեցմանն էր, ինչը նաև շատ կարևոր հարց է, քանի որ նույնիսկ խորհրդային տարիներին տարբեր էթնիկ խմբերի հայրենասիրությունը համարվում էր մոնոէթնիկ հայրենասիրություն։ Որը ուղղված էր իրենք իրենց փրկությանը, բայց նա սա իհարկե համարվում էր մոնոէթնիկ հայրենասիրություն։ Դրանից հետո և մոնո կրոնական հայրենասիրությունը փոփոխությունը տեղի ունեցել և ստեղծվել է քաղաքացիական հայրենասիրություն։
որը նաև էֆեկտիվ է համարվում էթնիկոգրամասնությունների ինտեգրման հարցում։ Ինչ վերաբերվում է իրավական հարցերին այս ոլորտում, նշվել է կրթություն ստանալու իրավունքը, այստեղ շատ խոսքը գնում է մինչև դպրոցական կրթություն, դպրոցական կրթությունը, նույնիկը տեսակրքերի տեսանկյունից, այսինքն որակի տեսանկյունից, որակային տեսակրքերի տեսանկյունից խնդիրներ կան, ես այս հարցերը թվարկում եմ, սակայն չի նշանակում, որ վերացական դպրոցներում այս հարցերը շատ ավելի լավ են, սա ընդհանրապես երկրի մասշտաբով է այս խնդիրը, սակայն էթնիկ պրոգրամասնությունների դպրոցներում սա շատ ավելի կարևոր է, նույնիկ դասագրքերի վերաբերյալ տասնամյակները մենք գիտենք, որ մեր դպրոցում գոյություն ունեն էթնիկ պրոգրամասնությունների դպրոց, այսքան տարիների ընթացքում հնարավորություն չի եղել և չի ստացվել այնպես, որ գրքերի լավ թարգմանություն ապահովենք էթնիկ պրոգրամասնությունների դպրոցների համար։ Այս խնդիրը շատ բավականին մեծ խնդիր է առաջացնում դպրոցների համար, նույնիսկ այն տեսանկյունից, եթե ի նկատի ունենանք, որ հնարավոր չի լինում դասագրքերին կարևորություն չի տրվում ծնողների կողմից, քանի որ իրենց վատ թարգմանություններից ելնելով ոչ ծնողների կողմից, ոչ էլ աշակերտների կողմից, սա շատ կարևոր է իրենց ընդհանուր մթնոլորտի համար և համայնքի համար, այն որպեսզի կարողանանք ապահովել իրենց էթնիկ պրոգրամասնության թեմի հոգսերը։ Կան նմանատիպ բազմաթիվ փոքր մանրամասներ, որոնք շատ կարևոր են։ Սակայն Հայաստանից հայկական դասագրքեր ուղարկել այստեղի դպրոցներում ուսումնելու ու ուսուցանելու համար, դա էլ խնդրի ճիշտ լուծում չէ։ Սա այնպիսի հարցեր են, որոնք պետք է լուծվեն երկրի ներքին ռեսուրսներով, սա այնպիսի առօրյա պրակտիկական խնդիրներ են, որոնք ազդեցություն ունեն այս գործընթացներին։ Իհարկե, որոշ տարիներ առաջ, երբ դասագրքեր չկային հայալեզու դպրոցներում, իհարկե հասկանալի էր, երբ հարևան երկրներից դասագրքեր էին բերվում Վրաստան, սակայն երբ վրացական դպրոցների համար քաղաքացիական կրթության գրքերը տպագրվել, դեռ հայկական դպրոցներում այդ դասագրքերը չկար և չկա, իհարկե կլինի տեղի կունենա այդ դասագրքերի թարգմանությունը, սակայն հարց է, թե երբ կլինի այս երբ կստեղծվի նման հնարավորություններ և ինչքանով էֆեկտիվ են կարողանում նման հարցերի ճիշտ ժամկետում իրականացնելը։
Կարևոր թեմաներից մեկը եւ խնդիրներից մեկն է նաեւ որոշումներ կայացնելու գործընթացում էթնիկ փոքրամասնությունների մասնակցությունը։ Եթե վրացալեզու ներկաներին հարցնենք էթնիկ փոքրամասնության ներկայացուցիչներից որպես լրագրող ու մեն ճանաչում ներկայացուցիչներ այդ անձիկ կլինեն հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որովհետև գիտեք, որ հասարակական այդ ոլորտում էթնիկ փոքրամասնությունների ներկայացումը բավականին քիչ է։ Փոքրամասնություններին պետք է ցույց տալ պրակտիկ օրինակ, որակ ինտեգրման գործընթացը ունի որևէ արդյունք։ Կարևոր էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչներին ցույց տալ բնական օրինակներ ոչ միայն շրջանների մակարդակով, եւ իհարկե դա շատ կարևոր է, սակայն որպեսի փոքրամասնությունները կարևոր է, որպեսի էթնիկ փոքրամասնությունները ներկայացված լինեն շրջանային կառավարության մեջ որպես կամգեբելի, որպես քաղաքապետ եւ մասնակցեն որոշումներ կայացնելու գործընթացում։ Նաև կարևոր է տեղեկատվության հարցը, քանի որ մենք ինտեգրման մասին չենք կարող խոսել, եթե տեղեկատվություն չի հասնում էթնիկ փոքրամասնությունների խմբին։ Շատ կարևոր է եւ շատ լավ, որ շատ երիտասարդներ գիտեն տիրապետում են վրաց լեզվին եւ կարող են մասնակցել քննարկումներին, սակայն սա ամբողջ բնակչությունը եւ քաղաքացիները չեն, եւ եւս մեկ խնդիր դա այն է, որ վրացական ալիքներին հետևելը եւ տեղեկատվություն ստանալը տեղի չի ունենում շրջաններում։ Չկա ընդունված չէ, որ Վրաստանի քաղաքացիները տեղեկատվություն ստանան վրացալեզու աղբյուրներից եւ ոչ թե հարևան երկրների միջավայրից։ Վրացական տեղեկատվական ոլորտը շատ ավելի հասանելի պետք է լինի էթնիկ փոքրամասնությունների համար լեզուների ուղղությամբ, սա արկախնդիր է, չնայած հանրային հեռուստատեսությունը ունի ծրագրեր այս թեմայի, այս հարցի վերաբերյալ։ Տեսանկյունի ձևավորում այս հարցերում, հատկապես այս վերջին շրջանում COVID-19-ի շրջանակներում տեղի ունենում հարևան երկրների տեղեկատվությունից ելնելով։
Հարց պատասխանի Ես եւս ուզում եմ մեկ հարց տալ։ Երիտասարդները խոսում էին այն մասին, որ երիտասարդը նշեց, որ ակտիվիստների ուղղությամբ հաճախ հետապնդում են իրենց և ուզում եմ կոնկրետ օրինակներ տալ, թե ինչպես և ինչ պայմաններում է, ինչ ուներ այնի նկատի։ Մեծ շնորհակալություն եմ հայտնում պարոն Կովային, ես բոլոր հարցերը վրացերեն են, դրա համար վրացերեն կկարդամ, և այն հասկանակով պետք է պատասխանեմ։ Առաջի հարցը Էլնուրին։ Ասում եմ, որ իր նշված խնդիրների վերաբերյալ մոտավորապես բոլորը ոչ թե պետական քաղաքականության, այլ վրացական քաղաքականության խնդիրը և հետաքրքրում է, թե որքանով է Էլնուրը համաձայն այս կարծիքի հետ։ Հաջորդ հարցը կկարդամ։ Երկրորդ հարցը, ամենամեծ խնդիրը քաղաքացիական կրթությունն է, գրել է մասնակիցների մեկը, և ուշադրություն է սևեռում այն փաստին, որ նրանք տեղեկատվություն չունեն շատ էլեմենտար հարցերի վերաբերյալ, ոմանք չգիտեն նույնիսկ ով է Վրաստանի նախագահը, ինչպես հասանելիություն ունենալ համացանցին, նրանք հասարակությունում ժողովուրդը դիտում են հայերեն և ադրբեջանալեզու ալիքն է, և ապագայում այս ուղղությամբ ավելի մեծ ուշադրություն դարձնելը կարևոր է։ Հաջորդ Վրաստանի Erasmus Plus գրասենյակի ներկայացուցիչ Էլնուրին և Նորիկին առաջարկել է հանդիպել և քննարկել Erasmus Plus ծրագրի շրջանակներում էթնիկ փոքրամասնությունների ներգրավվածության հարցը քննարկելու համար։ Էլնուրը երիտասարդական կազմակերպության ներկայացուցիչ է, Նորիկ լրագրող, և կարծում եմ, հուսով եմ հենց իրենք նաև կարդացել են այս նամակը, և կապ կհաստատեք։ Հաջորդը Տիգրանն է տվել։ Քաղաքական գործընթացներում ներգրավվածությունը շատ ցած է, ձեր կարծիքով ինչու է թույլ ներկայացվածություն էթնիկ փոքրամասնությունների պարագայում քաղաքական խմբերում։ Եվ վերջի հարցը, էթնիկ փոքրամասնությունները խոսքը գնում է իշխող քաղաքական ուժի վերաբերյալ, մունիցիպալիտետում երիտասարդների աշխատանք գտնելը անհնար է, և այս հարցի վերաբերյալ է հետաքրքրում ձեր բոլորի պատասխանը այս հարցի վերաբերյալ, և պարոն Օբան վերջում, պարոն Կովայի տված հարցը վերջում նաև շատ կարևոր է։ Կսկսեմ պատասխանելը, Էլնուր։
Շնորհակալ եմ խոսնակներին, թարգմանիչներին եւ հարցերի համար, որոնք շատ հետաքրքիր են։ Մոնիկա Էլբաքյանի հարցը այն է, որ տեղի ունենում ընտրություններ, խորհրդարանական ընտրություններ, խորհրդարանական մեծամասնություն եւ հետո իրենք իրականացնում են վրացական քաղաքականությունը, պետական քաղաքականությունը, կարծում եմ նույն բանի մասին ենք խոսում ուղղակի տարբեր տերմինոլոգիայով։ Ինչ վերաբերվում է շատ լավ կլիներ թեմական կազմակերպությունների աշխատանքը Մարնեուլիում, Գարդավանիում եւ Բոլնիսիում։ Ընդհանուր առմամբ կա 7 թեմական կազմակերպություն, որոնց ղեկավարները ադրբեջանական պարոն Կոբան նշեց գրքերի դասագրքերի խնդիրը դպրոցներում, օրինակ կա այնպիսի խնդիր, որ ադրբեջանական դասագրքերը ադրբեջանից բերված են, այսինքն երեխան, երբ որ սովորում է ադրբեջաներեն լեզու որպես մայրենի լեզու եւ տեսնում է Ալիևի նկարը, դրոշը եւ հիմնը, որը հարևան երկրին է, այդ երեխայի մոտ ինտերգիտակցության մեջ ծնվում է հարց իր տունը այստեղ է, թե այնտեղ է։ Նման հարցերի վրա պետք է աշխատել եւ թեմա, կարծեմ նշված, որ թեմական կազմակերպություններում ակտիվությունը շատ կարեւոր է։ Շնորհակալություն եմ հայտնում Erasmus Mundus-ի ծրագրին, որովհետև այդ ծրագրով եմ ես կրթություն ստացել, եւ շնորհակալ եմ առաջարկի համար հանդիպման վերաբերյալ։ Տիգրանի առաջին հարցը շատ կարեւոր է եւ ուզում եմ նշել, որ Վրաստանում իմ գնահատմամբ քաղաքական սուբյեկտները քաղաքական քաղաքականությունը այնպիսին է տարվում Վրաստանում, որ ես կանեմ ամեն ինչ, այլ ոչ թե եկեք միանանք եւ միասին գործենք։ Քաղաքական խմբերում միանալը տեղի է ունենում բարեկամների եւ ծանոթների միջոցով, ինչը իրենց ներկայացում է շատ վատ փաստ։ Ուզում եմ շատ մանրամասն նշել, որ քաղաքական խմբերը պետք չէ աշխատեն միայն բարեկամների ուղղությամբ, այլ աշխատանքը պետք է տեղի ունենա իդեոլոգիայի հիման վրա, լինել լիբերալներ, լիբերտարիաններ, սոցիալիստներ եւ այլն, համախմբվի այս մտածելակերպի շուրջ։ Պարոն Կոբայի վերաբերյալ, հետապնդման հարցի վերաբերյալ, կարող եմ այսպիսի օրինակ բերել, որ Մարնեուլիում քաղաքացիական ակտիվիստները փորձել են ձերբակալել քաղաքացիական ակտիվիստի եւ իրենք նույնիսկ չկարողացան ներկայացնել իրենց կարծիքը դատարանում եւ ուղղակի այդ գործընթացը չեղարկվեց։ Նաեւ մենք իրականացրել ենք ծրագրեր, գնում էինք գյուղեր եւ տեղի ինքնակառավարման մարմինները մեզ խանգարում էին ամենտեղ, որպեսզի իրականացնենք մեր ծրագրերը։ Շատ հաճախ չեն օգնում որպեսի ծրագրերը իրականացնել, աշխատել ենք նաև կանգառում, սակայն մշակութային կենտրոնի տնօրենը
տնօրենը հայտարարել է, որ այն աշխատում են ազատից, աշխատում են իր պաշտոնից եւ չեն կարողանա օգտվել իրենց գրասենյակից, նույն է տեղի ունեցավ Գարդաբանիում քաղաքական առաջնորդի բարեկամների կողմից, որտեղ որ իրենք պլանավորում էին աշխատել, զանգերով դիմում էին, որպեսզի իրենց չթողնեն իրականացնել իրենց ծրագիրը եւ աշխատանքային տեղ չտան, թույլ չտան, որ աշխատեն։ Մենք հաճախում էինք գյուղեր եւ տեղեկատվություն էինք հաղորդում, թե ինչպես է կարելի պայքարել COVID-19-ի դեմ, եւ գյուղերում մեզ խանգարում էին սկզբից Բոլնիսի ինքնակառավարությունը, որպեսզի իբր դավտանգ է ներկայացնում։ Ես դիզայն ժամանակ էլ չեմ խելի, ուղղակի տեղի ունենում շատ հաճախ դրանք, եթե ուզում ես մարտնեոլին որևէ միջոցառում իրականացնել գրադարանի դարպասում, որը մունիցիպալիտետին է պատկանում, ուղղակի դրանք չեն տալիս տարածք, եւ հետո մանրամասնում են, որ նա պետք է զանգեր, սա պետք է զանգահարեր, եւ միևնույն է, չնայած նրան, որ հասարակական վայր է, խնդիրներ են ստեղծում բյուրոկրատիայի հետ կապված, նման խնդիրներ կան նաև կան նոր հարց, խնդրում եմ մեկնաբանություն անել փոքրամասնությունների տրամադրվածությունների վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցող լարվածության վերաբերյալ։ Ես հետևում եմ Հայաստանի, նաև Ադրբեջանի մամուլին, նաև հետևում եմ, թե ինչ են գրում հասարակության քաղաքացիները, վստահելի տեղեկատվություն ես չեմ կարող տեսնել, ոչ պատճառն է հայտնի, Ադրբեջանը հայտնում է, որ Հայաստանն է սկսել գրիվը, Հայաստանը հայտնում է, որ Ադրբեջանն է սկսել գրիվը, կարծում եմ երկու կողմն էլ ոչ հստակ տեղեկատվություն է հայտնում զոհվածների թվի հետ կապված։ Տեղեկատվության պակաս ունենք եւ ընդհանրապես տեղեկատվություն չունենք, ինչու է սկսվել այս ամենը Վրաստանում, Վրաստանում բնակվող փոքրամասնությունների տրամադրվածությունը այնպիսին է, որ ամեն դեպքում մենք տեսնում ենք այն փաստը, որ ինքնին փոքրամասնությունները աջակցություն են հայտնում իրենց երկրներին, սակայն սա շատ վատ է, այն է շատ վատ, որ մեր երկրի մամուլում ընդհանրապես չեն խոսում այս մասին, սակայն Վրաստանի սահմանին շատ մոտ է։ Կարծում եմ Վրաստանի մոտեցումը եւ մեր բոլորի մոտեցումը պետք է լինի այն, որ պետք է խաղաղություն լինի։ Իմ գնահատմամբ ամենամեծ խնդիրը այստեղ, եթե երրորդ ուժը չլինի, Ռուսաստանի հետաքրքրությունը չլինի Կովկասում, այս կոնֆլիկտը չեր լինի եւ խնդիրներ չեն լինի։ Սա իմ տեսանկյունը։ Նորեկ խնդրում դու պատասխանի եւ Տիկենտինա, խնդրում շատ կարճ պատասխանել։ Շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում Տիկենտինային եւ Բարանկովային իրենց խոսքի համար եւ ներկաներին։ Առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում Տիկին Լիգային եւ Մեծիրով կապ կհաստատեմ ձեզ հետ, եւ երկրորդը այդ տեղեկատվության մասին եմ ուզում խոսել, որ ինքնին փոքրամասնությունները կարդում են եւ դիտում են հայկական, ադրբեջանական կամ ռուսական մամուլ, սա մեր հիմնական խնդիրներից մեկն է։ Ես եւ իմ ընկերները փորձել ենք տարիների ընթացքում աշխատել ենք եւ լուսաբանել ենք Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները հայոց լեզվով, եւ երկրորդը այստեղ այն է, որ
Հանրային հեռուստատեսություն, չնայած որ հանրային հեռուստատեսությունը ունի տեղեկատվություն հայալեզ և ադրբեջանալեզու ծրագրեր, սակայն չկարողացավ հասնել հասարակությանը և ժողովրդին, այստեղ կարող է ունենանք խնդիրներ կոնտենտի հետ, տված տեղեկատվածության հետ, մամուլի տեսանկյունից խնդիր ունենք, և այստեղ պատասխանը դու անձիկ համապատասխանաբար դա նրանք են, ովքեր զբաղվում են այդ հարցով։ Չնայած դրան ծրագիրը շատ լավն է, ուղղակի այստեղ խնդիր ունենք այն հարցի վերաբերյալ, ժողովրդին հասնելու վերաբերյալ։ Եվ երրորդ և վերջին հարցը ինչ վերաբերվում է հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած կոնֆլիկտը, իմ կարծիքով չնայած նրան, որ Վրաստանում բնակվող էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչները վստահություն և աջակցություն են ցուցաբերում իրենց համայնքին, Վրաստանում կարծում եմ նեյտրալ իրավիճակ է պահպանվում այս հարցի վերաբերյալ, և չեմ հիշում, որ Վրաստանում կոնֆլիկտ տեղի ունեցած լինի այս նման խնդրի հիմքով։ Ես այստեղ մեծ խնդիր չեմ տեսնում Վրաստանի հետ կապված այն հարցի շուրջ, թե ինչ է տեղի ունենում Հայաստանի և Ադրբեջանի սահմանին։ Իսկ այնպես այն ինչ տեղի ունենում սահմանին, կարծում եմ շատ կարևոր է Վրաստանի նախագահի հայտարարությունը, որ երկու կողմերն էլ ծառընպահ մնան կրակից։ Կարծում ես վերջացրեցի և այլ հարց չի վերաբերվում ինձ։ Ուզում եմ խոսել երկու հարցի վերաբերյալ, մեկը քաղաքական ուժերում էթնիկ փոքրամասնությունների ներգրավումը, այն հարցն է, որը քաղաքական ուժերի աշխատանքն է, և առաջի հերթին իրենք պետք է լինեն հետաքրքրված, որպեսզի էթնիկ փոքրամասնությունները ներգրավված լինեն, ներգրաված լինեն իրենց գործընթացում, նաև իրենց ներկայացնեն իրենց ծրագրերը, առաջարկները, որպեսզի ձեռք բերեն իրենց աջակցությունը։ Այս ուղղությամբ ուզում եմ նշել, որ վերջին տարիների ընթացքում իրականացվել է մի քանի ծրագրեր միջազգային կազմակերպությունների օգնությամբ, և այս ծրագրերը նպատակ ունեին էթնիկ փոքրամասնությունների քաղաքական ուժերի գիտակցությունը բարձրացնել էթնիկ փոքրամասնությունների ուղղությամբ։ Ցավոք սրտի այս գործընթացը հեշտությամբ չընթացավ, ակնհայտ է, որ տարբեր քաղաքական ուժեր ունեն իրենց տեսանկյունները, բայց իհարկե ի վերջո սա իրենց անձնական հետաքրքրությունն է, որպեսզի ակտիվացնեն իրենց աշխատանքը էթնիկ փոքրամասնությունների ուղղությամբ, իրենց ավելի շատ տեղեկատվություն հայտնեն, նաև ներգրավեն իրենց աշխատանքի մեջ էթնիկ փոքրամասնություններին, այդ թվում նաև էթնիկ փոքրամասնությունների ներկայացուցիչ երիտասարդները։ Հատկապես ես իմ խոսքում նշեցի, որ մենք ունենք այնպիսի երիտասարդներ, ովքեր պատրաստ են և մոտիվացված են և հետաքրքրված են, որպեսզի ակտիվորեն լինեն միացած քաղաքական և հասարակական հարցերին։ Երկրորդ դա երիտասարդների աշխատանք ձեռք բերելու հարցին է վերաբերվում, մունիցիպալի դետի մակարդակով, և ուզում եմ կրկնվել մեր մեծագույն նպատակն, որ մաքսիմալ կերպով տեղի ունենա այս ռեսուրսի և կապիտալի օգտագործումը, լավ իմաստով, որպեսի
նրանք ներգրաված լինեն տարբեր process-ներում եւ ընդհանուր առմամբ երիտասարդների գործազրկությունը բավականին մեծ խնդիր է ոչ միայն էթնիկ փոքրամասնությունների շրջանակներում, այլ նաեւ ամբողջ երկրի շրջանակներում եւ իհարկե ողջունում եմ այն ողջունում եմ, որ այս գործարկվելը կապված լինի իր ուղիղ կապ ունենա իր ընդգիտելիքին, կրթությանը եւ գործին։ Մենք ունենք փորձեր, դեպքեր, երբ բավականին շատ երիտասարդներ, ովքեր հաջողությամբ անցել են տարբեր ծրագրերը պետության կողմից, իրենք աշխատանք են սկսել եւ սկսել են իրենց մասնագիտական կարիերան տարբեր ոլորտներում։ Հաջորդը պարոն Գոբա, ձեր հերթն է։ Քաղաքական ուժերում անդամակցելու հարցին եմ հարցի մասին եմ ուզում խոսել։ Մասամբ պատասխան տրվեց, կարծում եմ, պաճառներից մեկը հնարավոր է հենց այն է, որ տարբեր քաղաքական ուժեր ունեն իրենց տարբեր մտածելակերպը, դա կապված է ընտրական նպատակներից եւ նպատակներից, այստեղ ուզում եմ կարևորագույն փաստերից մեկը կարող է լինել այն, որ քաղաքական սպեկտրի մասը այդ այդ թեմի մասնակցությունը քաղաքական գործընթացներին այդքան կարևոր չի համարում եւ այս պարագայում իրենց գործունեության ավելացումը քաղաքական գործընթացի կարևորությունը չի տեսնում։ Ներքին մոնիտորինգի անցկացման հետևանքով մենք ծանոթացանք իրեն քաղաքական ուժերի ցուցակներին եւ շատ հազվադեպ էր, որ ծրագրերում ներկայացված լինեն ինտեգրման գործընթացները քաղաքական ուժերից մեկը, անոնները չեմ ուզում նշել քաղաքական ուժերի, որպեսզի քաղաքական կողմ մոտեցում ցույց չտամ եւ կապ չունի սա խոսքը գնում է նախկին ընտրությունների ժամանակահատվածին, քաղաքական ուժերից մեկի ծրագրով ներկայացված էր ինտեգրման ծրագիրը, որը վերցված էր պետական ռազմավարական պետության ռազմավարական ծրագրից եւ այսպես այլ դեպքերում չեմ կարողանում հիշել քաղաքական ուժ այն քաղաքական ուժերի ներկայացուցիչները, որոնք օգտագործում էին եւ հայտնի էին իրենց էթնիկ փոքրամասնությունների ուղղությամբ մտածելը, մտահոգություն ցուցաբերելով իրենց ծրագրերում որևէ կետ վերաբերող ինտեգրման հարցերին մենք երբևէ չենք հանդիպել, սակայն
Եվ նույն ժամանակ կարևոր է այն, որ սա ընդհանուր վերաբերմունք է քաղաքական ուժերի կողմից ստեղծված քաղաքական իդեոլոգիայի հիման վրա։ Եվ հավանաբար այս հարցի արդիությունը, այս հարցը այդքան էլ արդի չի քաղաքական ուժերի համար։ Վստահությունը խնդիրներից մեկն է, թե որքանով են ճանաչում և կապ է ունեցել, որպեսզի դժվար իրավիճակում Իմ կարծիքով շատ շատ հազվադեպ է, որպեսի քաղաքական ուժի ցուցակում տեսնեինք էթնիկ փոքրամասնության ներկայացուցիչ, սա շատ հազվադեպ է այսպիսի դեպքեր։ Հույսով եմ այս ընտրությունների համար, մինչև այս ընտրությունները իրավիճակը կփոխվի, էթնիկ փոքրամասնությունների թեմերից դուրս եկացի ակտիվ երիտասարդները կներգրվեն, և հույսով եմ, որ այս ակտիվությունը կլինի ներգրաված իրենց ծրագրերում նաև։ Կարևոր է, որ իրականությանը շատ մոտ հարցերում ներգրաված լինեն փոքրամասնությունները։ Որևէ հարց կա, որին որ ես չեմ պատասխանել կամ բաց եմ թողել։ Ոչ, պարոն Կովա, հարցերը բոլորին էին ուղղված։ Ուզում եմ դիմել Էլնուրին և բոլորին, ովքեր մեզ դիտում են, եթե համարում են, որ կա նման զգացողություն, որ հետապնդում են երիտասարդներին կամ ակտիվիստներին, մենք կարող ենք հանդիպել վեբինարից այն կողմ, և ես կարող ենք կապ հաստատել միմյանց հետ, և քննարկել նշված հարցերը։ Ուզում եմ խոսնակներին և թարգմանիչներին և իմ բոլոր գործընկերներին աջակցության համար, այս օնլայն քննարկման համար, ուզում եմ բոլոր մասնակիցներին շնորհակալություն հայտնել, շնորհակալություն եմ հայտնում ներկայության համար, ուզում եմ բոլորը լսում էին իրենց լեզուն, մեկ բանիչ ուզում եմ նշել, դա այն է, որ մենք հիմա ավարտում ենք հետազոտության փաստաթղթի վրա աշխատանքը, անցկացրել ենք բազմաթիվ հարցազրույցներ, և կարող եք այս փաստաթուղթը տեսնել, նաև աշխատում ենք տրեյնինգների դասագիրք ստեղծելու ուղղությամբ, նաև այլ ոլորտի մասնագետների ներգրավածությամբ, և հրամիության հարցերի շուրջ էինք աշխատում, և քաղաքացիական ինտեգրման ուղղությամբ էինք աշխատում, և քաղաքացիական կրթության հարցի, երբ աշխատենք քաղաքացիական կրթության հարցերի շուրջ, բոլորիդ հրավիրված կլինեք, և տրեյնինգի գիրքը կարողանանք դուք ինքներդ օգտագործել։
վերաբերում է ներգրման եւ արտագրման հարցերին, ապա տեղեկատվածությանը, Եվրամիության վերաբերյալ եւ նրանց կրթական ծրագրերի վերաբերյալ եւ այլ թեմաների վերաբերյալ։ Այս պատճառով մենք շարունակում ենք ծրագիրը եւ ծրագրից դուրս մենք ձեզ կդիմենք ձեր էլեկտրոնային հարցերով, հուսով ենք կպատասխանեք եւ կփորձենք առավելագույնը ներգրավել ձեզ որպես մասնակիցներ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին։ Հուսով ենք բոլորի համար բավարար քննարկումներ էին։